այստեղ հնչեց խնդիրը ինչպես է կարգավորվում, որ բժշկական առողջապահության համակարգում բժիշկները ավելի շահագրգռված են, որպեսզի հիվանդները շատ լինեն։ Մի քիչ այդպես չի, առողջապահությունը երկու մասից է բաղկացած, այո, մի մասը, որոնք հիվանդ են բուժում, նրանք շահագրգիր են, որ հիվանդներին բուժեն, բայց մյուս մասը, որոնք առողջությունն են ավելի պահպանում, նրանք շահագրգիր են հանրային առողջապահական ծրագրերով առողջ պահելու։ Բարեբախտաբար մեր նախարարը առողջության հանրային առողջապահության ներկայացուցիչ է, որը այսպես համապարփակ ծրագիրը պատկերացնում է, որ նախ եւ առաջ պետք է առողջ պահել, հետո արդեն բուժելով նույնպես մարդուն էլի առողջ պահել։ Ես կուզենայի այն հարցի շուրջ, որ մենք քննարկում էինք ֆինանսների նախարարի հետ, քանի որ իրավունք չունե երկրորդ արձագանքելու, հիմա մի հատ նորից արձագանքեմ։ Տեսեք, մենք մինչև 2010 թվականը, եթե նայենք առողջության ապահովագրության ծավալները, դրանք կարող ենք ասենք ընդամենը մի քանի տասնակ միլիոնով կարող ենք գնահատել, մինչև 2010 թվականը մի քանի միլիոն։ 2010 թվականից այս կողմ երևի 10 կամ 20 անգամ աճել է, մենք միլիարդներով ենք գնահատում առողջության ապահովագրության ծավալները այս պահին։ Ինչ տեղի ունեցավ 2010 թվականին։ 2010 թվականին մենք ձեզ հետ միասին ընդունեցինք մի օրենք, որով տվեցինք արտոնություն եւ եկամտահարկից ազատեցինք այն վճարը մինչեւ 10,000 դրամ ամսական, որը գործատուն կուղղեր իրեն աշխատակցի առողջության ապահովագրությանը։ Եվ մենք լուրջ քննարկումներ ունեցանք կառավարության հետ, եւ ես ուզում եմ ուղղակի մեջ բերեմ այն քննարկումը, որը ունեցել ենք վարչապետի հետ, Տիգրան Սարգսյանի հետ, երբ որ Տիգրան Սարգսյանը ասեց, պան Բաբլան, դուք ուզում եք մտնեք բյուջեի գրպանը, ես ասացի, ոչ, գրպանը չէ, կներեք պիստոնչիկը, որը դատարկ է, որովհետև մի քանի միլիոն դրամի եկամտահարկը, դա միզեր է այն ամենի, ինչ որ առողջ մարդը կարող է տալ։ Բայց մի հարց տվեցի, երբ որ գործատուն կամ այսպես մենեջերը, տնորենը, հիմնադիրը, նա վերանորոգում է սարքը, որը փչացած է, մենք ծախս ենք համարում, երբ որ մենք դպրոցում վերանորոգում ենք գրատախտակը կամ սեղան ու աթոռը, որի վրա որ աշակերտը նստած է, դա ծախս ենք համարում, իսկ ինչու հիմնական կներեք շակերտների մեջ գործիքը, որը տրակտորիստն է, որ հիվանդ է, մենք ուզում ենք իրան վերանորոգենք, մենք ծախս չենք ուզում համարենք, իսկ տրակտորը համարում ենք, որ առանց տրակտորիստի կարող է վարուցանք անել։ Ինչու մենք ուսուցիչին չենք ուզում առողջությունը վերականգնենք, երբ որ հիվանդացել է, ուզում ենք հարկ վերցնենք դրա համար, երբ որ ոչ թե գրատախտակն է հիմնական կրթողը, այլ ուսուցիչն է։ Դրա համար այդտեղ մենք եկանք համաձայնության, և մենք ձեզ հետ միասին օրենք ընդունեցինք, և տարին 120,000 դրամի փաթեթի պարագայում, ամսական 10,000-ի, մենք եկամտահարկից ազատեցինք, և հիմա մի քանի միլիարդ դրամի արդեն առողջության ապահովագրություն կա։ Այդ առումով ես, պարոն նախարար, ուզում եմ ասեմ, որ մենք չպետք է մտահոգվենք, որ կան դժվարություններ։ Մեր քաղաքացիների առողջությունը ամենամեծ երաշխիքն է մեր տնտեսության զարգացմանը, ամենամեծ երաշխիքը։ Եթե մենք հիմնական մեր կդրեք գործիքը չենք ուզում սարքի պահենք, առողջ պահենք մեր քաղաքացուն, մենք չենք կարող ունենալ զարգացող տնտեսություն։ Շնորհակալություն։ Այդ ճիշտ եք ասում, պարոն Պաբլոյան, այն հայտնի անեկդոտում ինչպես է, որտեղ մենք ասում ենք տրակտորներ շատ ունենք, բայց տրակտորիստներ շատ ունենք, բայց տրակտորներ քիչ, այդ հայտնի անեկդոտն է, խնդրեմ պարոն նախարար։ Պարոն Պաբլոյան, շնորհակալություն, բայց ինչքան գիտեմ, ոչ թե եկամտային հարկից, այլ շահութահարկից, այդ 10,000 դրամները մի աշխատողի հաշվով, և ես հասկանում եմ ձեր հարցի տրամաբանությունը այսպես. Մենք ունենք օրինակներ տարբեր երկրների, երբ որ թույլ է տրվում հարկերից նվազեցնել որոշ ծախսեր, ու նման նախադեպքը նաև Հայաստանում, երբ որ եկամտային հարկով վճարում ենք հիպոթեքային վարկի տոկոսները, օրինակ, չէ՞։ Եթե խոսքը դրա մասին է, ապա նման գաղափար կա, բայց այս պահին ընթացք չի ստացել, նաև իմ կարծիքով այն պատճառով, որովհետև դա լուծումը էլի հատվածական
մոտ 500-600 000 բնակիչների հարցը ու միայն իրանց, նույնիսկ իր ընտանիքի անդամների հարցը չի լուծում, եւ եթե մենք դրան գնայինք սենց հապշտապ հիմա այս հարկային օրենսգրքի բարեփոխումների փաթեթի շրջանակներում, մենք նաեւ գնալու էինք գործող մասնավոր ապահովագրական ընկերություններին այդ ծառայությունները տալու մեխանիզմով, ինչը ես նշեցի, այդքան էլ նպատակահարմար չէ մեր նման երկրների համար։ Ես կարծում եմ, երբ որ մենք հասնենք արդեն ձևավորված ունենք գաղափարը հայեցակարգ ապահովագրության, հնարավորա նման անդրադարձ լինի նաև հարկերը կամ նվազեցնելու կամ բարձրացնելու առումով, բայց ես կարծում եմ, որ հիմա այդ ժամանակը չէր դա անելու, չնայած հասկանում եմ ինչի է դա կարևոր։